Հա։ Ներողություն։ Անցանք առաջ։ Ուրեմն կհիշեք, ես ասել էի, որ ամեն էֆիրի մեկին անդրադառնալու ենք։ Հիմա այս տղան, ես TikTok-ը թերթում եմ, տենամ ինչ, դե TikTok-ը թերթելուց вообще ինչ պիտի տես, ոչ մի բան։ Բայց այս անգամ տեսա մեկին, ասում է, ես զարմանում եմ, թե մարդիկ ոնց են իրանց, ոչ թե ոնց են իրանց երեխան մոնթե դնեմ, այլ այն մարդկանց ինքնավստահության վրա եմ զարմանում։ Ես կյանքում չեմ կարող հասկանալ այն մարդկանց, ովքեր երեխա են ունենում ու անունը դնում են Մոնթե։ Էդ ինչ սխալ ինքնավստահություն ա, բա որ էդ երեխեն վաղը մյուս օր մեծանա ու Վիտալիկ դառնա։ Այդ տղա, լսի, լսի, քեզ ինչ եմ ասում, ուշադիր լս, լեզվիդ չտան, լսի։ Ուրեմն նայ, Արա Մանուկյանը կա, իր տղու անուն դրել է Մոնթե։ Հիմա որ զանգի Արա Մանուկյանը, ասես, տղու բացի, հասկացա՞ր։ Դու պատկերացնում ես ինչքան մարդու ես վիրավորում, հոր, մոր, քուր, աղբոր, Մոնթեների։ Ինչքան կարելի է։ Անունդ է դրել է ստենդափ կոմիկ։ Ով երկու հատ սուտի բոց անում, ստենդափ կոմիկը, հա։ Ստենդափ կոմիկ սա բոլոր ստենդափ կոմիկ ուր դե չկա դա։ Որ մի փողոցի կռուգի մեջ ելես, մի հատ բոցավիկ ստենդափ կոմիկը կանգնած խոսում է, նրանք խնդում են։ Սա ազգը ստենդափ կոմիկ է դառել։ Ստենդափ կոմիկ ես նայ։ Էն մի հատ TikToker կա Զորիկյան, էն էլ որ բոցերյանի, ինչ, էն էլ է ստենդափ կոմիկ։ Հասկացաք, էլի ստենդափ կոմիկ է, բայց դե։ Չի կարելի, անցանք առաջ։ Չխառնես, այս տղու արտաքինը որ նայում ես, Ադամի արանքը մի հատ այսպես ճեղք է։ Ասի զանգեմ, էլի, զանգեմ իր այդ ատամնաբուժի, հարցնեմ, ինչի եմ արա սենց, չեմ էլ հիշում ինչ էր, ես իմ ինչ կլինիկ, ես զարմանում եմ ատամնաբուժերի անունը չեմ արել, դրեմ կլինիկ։ Իր այդ իր պրոբլեմն է, զանգել եմ, հարցնում եմ, ասում եմ, ես իմ ինչ կլինիկ, կլինիկ, դուք ինձ բացատրեք, ինձ մարդու ատամների արանքը խի է բաց։ Բացը այնքան է բաց մնացել, լեզուն չի կարում պահի ատամների արանքը, հասկանում ես։ Ասում է, պարոն Ղուկասյան, ինքը հետի դիտմամբ է բաց թողել, որ հանգիստանի գլգլա։ Լսի տղա ջան, եթե մի հատ էլ ես այդպես ապուշ վիդեոներ արել, վայ մեկի քեզի տալու։ Անցանք առաջ։ Ասի Քրիստիկ, մի հատ կոֆե դիր։ Քրիստիկ։ Էլի ջանդանվել է ռեզոն։ Ասեմ ինչի համար է գնում ռեզոն։ Ուրիշ խանութներ որ գնում է, գներով ու խաբեբայությամբ անում են ալամեզոն։ Դրա համար գտել այն Արա Մանուկյանը լավ ռեկլամա անում է։ Գնացել է, տեսել է, հարմար է գները, մարդկանց չեն խաբում, որակով է, գնացել, գնացել է ռեզոն։ Օրը մի բան տենում առնում է։ Դե դե չեղավ էլի, աղջի իմ հաշվին ես առնամ։ Մասնիվից ինչի չարբախել կա, մասնաճյուղ կա։ Գնացեք, ռեզոնում միշտ ակցիաներ կա ու ռեալ ակցիաներ ա։ Գինը չեն բարձրացնում ձևական, օ, միլիոն դոլարից իջել ա, 0 դրամ, եկեք։ Պես բան չկա։ Ռեզոն։